Ռուսաստանը այս անգամ իսկապես կատաղեց։ Թուրքիան եւ Ադրբեջանը այս անգամ էլ չեն մարսի։ Բացառիկ մանրամասներ, հարգելի հերինեկիցներ, մինչ այդ հիշեցնենք, որ Ադրբեջանը խոցել է ռուսական ուղաթիռ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը այս առիթով իր խորին ցավակցությունն է հայտնել Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությանը։ Նոյեմբերի 9-ին Հայաստանի Հանրապետության տարածքում Ռուսաստանի Դաշնության 102-րդ ռազմակայանի խոցված ուղաթիռի օդաչուների զոհվելու կապակցությամբ եւ իր զորակցությունն է փոխանցում նրանց հարազատներին ու բարեկամներին։ Ռուս օդաչուները ցավալիորեն զոհվեցին Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովման դաշնակցային պարտականությունները կատարելիս։ Ուստի Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության համաձայնությամբ նրանք հետմահու կներկայացվեն Հայաստանի Հանրապետության պետական պարգևների։ Այս մասին գրել է մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Բարեկամներ, հավելենք, որ Ադրբեջանը ընդունել է, որ ինքը խոցել է ռուսական ուղաթիռ։ Քիչ առաջ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել, որտեղ հաստատել են, որ իրենք են խոցել ռուսական ուղաթիռը։ Այս առումով ներկայացվում է հետևյալը. ուղաթիռի թռիչքը տեղի ունեցել հայ-ադրբեջանական պետական սահմանի մոտակայքում։ Թռիչքը իրականացվել է մթության մեջ, ծածր բարձրության վրա հակաօդային պաշտպանության ռադարների հայտնաբերման գոտուց դուրս։ Ռուսաստանի Դաշնության ռազմաօդային ուժերի ուղաթիռները նախկինում նշված տարածքում չեն տեսել։ Այս գործոնների համատեքստում եւ տարածաշրջանում լարված իրավիճակի եւ հայկական կողմի հնարավոր սադրանքների կապակցությամբ մարտական պատրաստվածության բարձրացման ֆոնին հերթապահ մարտական անձնակազմը որոշեց կրակ բացել սպանելու համար։ Սիրելի բարեկամներ, սա ոչ այլ ինչ է, քան ուղիղ խոսք եւ ուղիղ հարցակում կոնկրետ ոչ թե Հայաստանի Հանրապետությանը, թեպետ դա եւս արդեն այս ամենից դուրս էր եւ պետք է հետեւի բավական խիստ պատասխան, այլ նաեւ բուն Ռուսաստանին։ Այս առիթով Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության օթային տարածքում ռուսական ուղաթիռ խոցելը հարցակում է թե Հայաստանի Հանրապետության ու թե Ռուսաստանի Դաշնության վրա։ Վաղարշակ Հարությունյանի բացառիկ հայտարարությունը։ Հարգելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության վարչապետի գլխավոր խորհրդական Վաղարշակ Հարությունյանը ակնհայտ ագրեսիայի համարում ադրբեջանական զինուժի ուժերի կողմից Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում Ռուսաստանի Դաշնության Մի-24 ուղաթիռի խոցումը։ Հարությունյանը այս մասին ասաց Արմենպրեսի եզրույթում հավելելով. Ադրբեջանի հակաօդային ստորաբաժանումների կողմից Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում երկրի դաշնակից Ռուսաստանի օդատեզերական ուժերի Մի-24 ուղաթիռ խոցելը ակնհայտ ագրեսիա է եւ հարցակում է թե Հայաստանի ու թե Ռուսաստանի վրա։ Ադրբեջանի Հանրապետությունը ակնհայտ տեսնում է, որ ուղաթիռը թռնում է Հայաստանի տարածքով եւ ակնհայտ է, որ իրենից վտանգ չի ներկայացրել։ Չնայած այդ հանգամանքին, իրենք օգտագործել են հակաօդային պաշտպանության միջոց եւ խոցել են ուղաթիռը։ Մյուս կողմից խոցվել է ռուսական 102-րդ բազայի ուղաթիռը, իսկ հարցակումը ուղաթիռների օդանավերի վրա համարվում է հարցակում տվյալ պետության, այս դեպքում Ռուսաստանի վրա, ընդգծեց Հարությունյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետի գլխավոր խորհրդականը անհրաժեշտ է համարում նաև ուսումնասիրել Հայաստանի Դաշնակցի ուղաթիռի վրա հարցակմանը նաև Թուրքիայի անթակույց մասնակցությունը, քանի որ ուղաթիռը խոցվել է Նախիջևանից, իսկ այն գտնվում է Թուրքիայի վերահսկողության տակ։ Ակնհայտ է, որ ուղաթիռը եւ նրա թռիչքի բնույթը եւ հենց ինքնին բուն ուղղությունը չէին կարող ադրբեջանա-թուրքական կողմի համար ընդունվել որպես սպառնալիք, եւ այս առումով որևէ փաստարկ համոզից չէ։ Սա նման է Սիրիայում ռուսական Su-24 ինքնատիռի խոցման թուրքական պարզ ոչին, եզրափակեց Հարությունյանը։ Հարգելի բարեկամներ, ինչպես հիշում եք, ոչ այդքան վաղ անցյալում, ընդամենը տարիներ առաջ, խոշոր հակամարտություն տեղի ունեցավ Թուրքիայի եւ Ռուսաստանի միջեւ։ Պաճառը հենց այդ ինքնաթիռն էր, որը խոցել էին թուրքերը, եւ ինչպես գիտեք, երկար ժամանակ Էրդողանը նույնիսկ ներողություն չխնդրեց ռուսական կողմից այդ արարքի համար եւ անգամ չընդունեց իրեն սխալը։ Ինչպես ժամանակին Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինն էր ասում, Թուրքիայի ղեկավարը փոխանակ ներողություն խնդրելու միանգամից վազեց ՆԱՏՕ-ի գիրկը պաշտպանություն հայցելու։
Դրա փոխարեն կարող էր ընդամենը ներողություն խնդրել եւ սպասել հետագա զարգացումներին, սակայն եղավ այն ինչ եղավ, եւ Էրդողանը, ինչպես նշում են տարբեր ռուս փորձագետներ, թեպետ եւ ներողություն խնդրեց, սակայն այդ ներողությունը ոչ թե ուղղված էր ռուսական ղեկավարությանը, այլ բուն հերոսներին, այսինքն զոհվածների հարազատներին, քանզի Թուրքիայի ղեկավարը նրանց համարում էր չակերտավոր ասված հերոսներ, ովքեր որ իրենց անզգուշության պատճառով են զոհվել, սակայն իրականում պարզից էլ պարզ է, որ թուրքերը դիտավորյալ էին խոցել այդ ինքնաթիռը, հույս ունենալով սադրել Ռուսաստանին, ինչը նրանց մոտ փաստորեն ստացվեց։ Պուտինը այդ ժամանակ շատ կոշտ և կոպիտ արտահայտվեց բուն ղեկավարության հասցեին, ասելով, որ նրանք, եթե ուզում են լզել Ամերիկայի ինչ-որ տեղը, ապա դա նրանց խնդիրն է։ Բնականաբար պարզ է, թե Պուտինը ինչ նկատի ուներ։ Դրանից հետո հետևեցին մի շարք սանկցիաների կիրառում Թուրքիայի նկատմամբ, ընդհանուր միջև ռուս զբոսաշրջիկների արգելք Թուրքիայի տարածք։ Սակայն ընդհանրապես ժամանակ անց ռուս-թուրքական հարաբերությունները նորից սկսվեցին կարգավորվել։ Հիշեցնենք, որ դրանից առաջ Թուրքիայում սպանվեց նաև Ռուսաստանի դեսպանը, ինչը թուրքերը ևս մարսացին։ Այս անգամ արդեն խոցվում է նրանց ուղղաթիռը և խոցվում է մի տարածքում, որտեղ որ բացարձակապես ոչ մի վտանգ չկար և չէր կարող լինել։ Դա պարզից էլ պարզ է։ Եթե Սիրիայում ռուսական և թուրքական կողմերը ինչ-որ առումով հակամարտության մեջ են և ինչ-որտեղ հնարավոր է լինել որոշակի թուրումացություններ և այդ պատճառով խոցվել ռուսական ինքնաթիռը, ապա այս դեպքում, երբ այդ ուղղաթիռը գտնվում էր Հայաստանի Հանրապետության սահմանին, երբ բացարձակ որևէ վտանգ չէր սպառնում ոչ Ադրբեջանին և ոչ էլ Թուրքիային, ադրբեջանական կողմը խոցում է ռուսների ուղղաթիռը։ Բնականաբար ադրբեջանցիները չէին որոշող խոցել այդ ուղղաթիռը, թե ոչ։ Պարզից էլ պարզ է, որ այդ հրամանը և հրահանգը տրվել է հենց Թուրքիայի կողմից։ Այս անգամ արդեն ամբողջ աշխարհը, հատկապես Ռուսաստանն ու ռուսական հանրությունը, արդեն իսկ կպահանջի պատասխան և շատ պարզ ու հստակ արձագանք ռուսական իշխանությունների կողմից։ Այո, Ռուսաստանը չի մասնակցում այս պատերազմին, Ռուսաստանը փորձում է պահպանել հավասարակշռությունը և տուրք չտալ ոչ հայկական կողմին և ոչ էլ ադրբեջանական, սակայն այս դեպքում, եթե Ռուսաստանը այս անգամ էլ լռի, ապա կոպիտ ասած կդառնա ծաղրի առարկա ոչ միայն նրա անդիմադիրների մոտ, այն մարդկանց մոտ, ովքեր որ կարծում է Ռուսաստանը զիջել է իր դիրքերը համաշխարհային իրավիճակում և այլևս չի համարվում այն գերտերությունը, որը կար ժամանակին, այլ նաև հենց ռուսական հանրության հասարակության մոտ Ռուսաստանի դիրքերը, հատկապես նախագահ Պուտինի դիրքերը շատ կընկնի, քանզի նրանք խոցում են ռուսների ուղղաթիռը ուղղակի առանց որևէ մի հիմքի և առանց որևէ մի պատճառի, և ադրբեջանցիների այն խոսքը, թե իբրև նրանք ցավում են կատարվածի համար, դա ընդամենը պարզից էլ պարզ է, որ թոզ փչոցի է, իսկ Ռուսաստանի համար բնականաբար թոզ փչոցիներ չեն կարող անցնել։ Եվ ահա, արդեն ժամանակն է, որպեսզի ռուսները խառնվեն այս պատերազմին ոչ թե Հայաստանի, Ադրբեջանի համար, այլ խառնվեն հենց իրենք իրենց հեղինակության համար, քանզի արդեն մի կողմ թողնելով բուն Ղարաբաղյան պատերազմը, Ռուսաստանը պետք է մտածի սեփական հեղինակության և վարկանիշի մասին, եթե չտրվեն կոնկրետ և չափազանց կոպիտ պատասխաններ ադրբեջանցիներին, ապա այս դեպքում ամբողջ աշխարհին պարզ կլինի, թե ինչ աստիճանի վրա է գտնվում նրանց հզորությունը և նրանց հեղինակությունը։ Բոլորովին միտք չունենալով խաթրել հայ-ռուսական հարաբերությունները կամ նվասեցնել Ռուսաստանի դերը տարածաշրջանում, պետք է փաստենք այն, ինչը որ այսօր կա, պետք է ընդամենը արձանագրենք փաստերը։ Ադրբեջանը խոցում է ռուսական ուղղաթիռը բացարձակապես առանց որևէ մի վտանգի առկայության դեպքում, հետևաբար պետք է Ռուսաստանը տա խիստ պատասխան, և այս ամենը հաշվի առնելով կարծում ենք, որ Ռուսաստանը այս անգամ իսկապես կկատաղի չակերտավոր ասված և Ադրբեջանից կպահանջի շատ լուրջ պատասխան, ստեղծելով նրանց համար բավական լուրջ և բեկումնային խնդիրներ։